Ադգամ ավորի որևէ կեցված նկատիչն է, որովհետև անկախ նրանից, գիտեք, Ռուսաստանում եղած ժամանակ ռուս ընկերներս ասում էին, դուրակ իվ Աֆրիկ է, դուրակ, այսինքն կարևոր չէ, դու Եվրոպայում ես, Ամերիկայում ես, Աֆրիկայում ես, եթե այդ է քոյությունը, դա պիտի դրսևորես, կարող ես այդ քոյությունը դրսևորել ադգամավոր եղած ժամանակ, կարող ես դրսևորել նախագահ եղած ժամանակ, կարող ես դրսևորել փողոցից, այնպես որ կարգավիճակի հետ կապ չունի մարդկային դրսևորումները։ Իսկ կա ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով, այս պատգամավորի նման վարքագիծ եւ այլն։ Դուք ասում եք մասնավոր դեպքի մասին, չէ՞, մասնավոր դեպքի ես վերլուծելու համար պիտի լավ ծանոթ լինեմ իրավիճակին, բայց ընդհանրապես այո, էթիկայի հանձնաժողովը նրա համար է, որ բարեկրթության միջավայրից շեղում թույլ տված մարդկանց հուշի, որ դուք ճիշտ բախված չեք դրսևորում։ Հանրապետական պատգամավորեր, ում հարցրել էին կազինոներում վերջերս լուրերի, դուք ահագին մեծ կորուստներ եք ունեցել ֆինանսական, ինքաստեր որտեղ ինչ կայֆեր ուզեմ կանեմ, բոլորին փաթաց ունեմ, այ պատգամավորի ես կեցվածքն եմ ասում, պարոն Հայրիկյան, ինչ դուք ասում եք, դա իհարկե ցանկալի երևույթ չէ, նույնիսկ կարող եմ ասել անընդունելի է, այն ինչ դուք եք ներկայացնում, իհարկե մամուլի ներկայացուցիչի հետ խոսելիս քո շահերից է բխում, որ դուք ես բարեկին դրսևորես, քո շահերից է բխում, հետ չեմ ասում այն, որ ընդհանրապես որևէ մեկի հետ խոսելիս դու պիտի հիշես դիմացինիդ հետ վարվիր այնպես, ինչպես կուզեիր, որ քեզ հետ վարվեն բանաձևը։ Այն տարիներին, երբ դուք էիք պատգամավոր, պատգամավորները եթե նման ձևով իրենց պահեին, խոսեին, ինչ-որ մի այլ ուշ կամ նկատողություն կլիներ, այն տարին էլ էր լինում, հիմա էլ է լինում, հետագայում էլ կլինի, կարևորն այն է, որ համապատասխան կառույցները իրենց դերը կատարեն նման պայմաններում։ Այն տարիներին, օրինակ, ես Դեոդորան կար մոտս, մեկը հայոյում էր, մոտ կանգնած, կողքից պատգամավորին էր հայոյում, ասի չի կարելի, ասես դու ով ես, ես դա փչեցի, սովորական Դեոդորան էր, այսինքն այն տպավորությունը, այդ մարդը այն տպավորությունը ստացավ, որ կարող է դա նույնիսկ ինչ-որ քիմիական բան լինել, բայց ուղղակի դա հետո բողոքել էր, ինձ էլ կանչեցին, ես ասի իսկապես արել եմ, գիտեմ, որ ճիշտ բան չի, բայց ինքը հայոյում էր, ես ոստիկան չէի կանչելու, ուզում ասել նույնիսկ ինձ եղել է իրավիճակ, ասել են իսկապես դուք այսպիսի բան արել եք, ասում եմ արել եմ, բացատրել եմ, հիմա պարշի, որ հաջորդ անգամ ես այդ անելիս կմտածեի, որ սիրուն չի, ես իմ պատգամավոր ընկերների հետ խոսել եմ, չնայած ավելի գեղեցիկ է, քան ասենք ոստիկան կանչել եմ այդ դեպքում, չէ, եղել է, կա և կլինի, ու դա մենք պիտի չհամարենք մի արտառոց երևույթ, աշխարհի բոլոր խորհրդարաններում երբեմն մարդը իր էությունը դրսևորում է կամ իր կողմից թույլ է տալիս քայլեր, որոնք խաղաղ պայմաններում չեր անի, բայց ճիշտ է, որ պիտի լինեն կառույցներ, որ օգնեն նվազագույնի հասցնել նման դրսևորումներին։